Այսօր Երևանի կենտրոնում Մաշտոցի 25 կոտորակ դասասեղում բացվում է Ava Nail Salon-ը, մատնահարդարման սրահը, որը սիրով ներկայացնում է Կամոբլոգ Նյուզը։ Սալոնը լինելու է որ մատնահարդարման եւ ոտքերի խնամքի սրահ է լինելու, ինչպես նաեւ ունենք վարսահարդարներ մեր հայ կանանց համար, որովհետեւ շատ ժամանակ լինում է որ գալիս են եղունգները խնամելու ու միաժամանակ ուզում են մազերն էլ հարդարեն։ Այս բաժնում գտնվում են մեր լավ մատնահարդարները, որոնք տարիների փորձ ունեն, աշխատելու են շիլակով, գելիշներով, տարբեր տեսակի գույնավոր, չգիտեմ, լաքերով, ներկերով, ճակող մանիկյուրներով։ Շանել եղունգներ, այսքան բրենդային եղունգներ։ Սա այն է, ինչ հայկանեք միանշանակ սիրեն։ Այստեղ տաք սրբիչներ են լինելու, որոնք մատնահարդարումից հետո լինելու է սկրաբ, լինելու է կրեմ եւ տաք սրբիչով ստերիլիզացվելու են ձեռքերը, իսկ սրանք այնպիսի մեքենաներ են, ովքեր չեն օգտվի գելից եւ շիլակից, այլ կօգտվեն միայն սովորական եղունգներից, որպիսի շուտ չորանան, կնստեն այստեղ ու կչորացնեն իրանց եղունգները։ Սա է, ներկայացնեմ մեր գելիշները, որոնք շատ լավ բրենդային անուն են ձեռքերը, արդեն տարիներ շարունակ, սա շիլակն է, սա էլ է գելը, որ բոլորը կարող են քսել իրանց մատներին։ Ունենք այսպիսի բազկաթոռներ, որոնք մասաժով են, այսինքն նաև ոչ միայն խնամեն ոտքերը, այլ նաև եթե հոգնած են մեջքը, այդպես նույն ձևի կատարվելու է սկրաբով։ Այո, մերսող բազմոցներ են, կկատարվեն սկրաբով, կրեմով ու տաք սրբիչով։ Համոզված եմ, որ մեր հաճախորդները կհավանեն մեր ծառայությունները եւ կդառնան մշտական հաճախորդ Ava Nail Salon-ում։ Ասեմ ես որպես բժիշկ շատ ուշադրություն եմ դարձնում անտիսեպտիկայի եւ ասեպտիկայի կանոններին եւ այս սրահը ինձ համար կարեւորվում է նրանով, որ այստեղ աշխատում են այնպիսի նյութերով, որոնք որ լրիվ բացարձակ, ուրեմն ասեպտիկայի կանոնները պահպանվում է եւ սա հենց ինձ համար բավարար է, որ ես վստահ եմ իմ մատնահարդարումը Ava Nail Salon-ին։ Շնորհավորում եմ Ava Salon-ին բացման օրգանիզացիան կապակցության։ Ցանկանում եմ, որպեսզի իր օրգինալությամբ միշտ տարբերվի բոլոր սալոններից եւ միշտ բարձունքում լինի։ Ես շնորհավորում եմ Արգինային Ava Nail Salon-ի բացման առիթով եւ ցանկանում եմ նրան էլ ավելի նորանոր հաջողություններ իր նորաստեղծ բիզնեսում եւ ավելի բարձր վերելքների նա հասնի։